Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, ես հետ է Հանրատ Տովմասյանը, մեզ կարող եք հետևել Հայլի.am-ի YouTube-յան էջում, ուղիղ եթերում, իմ հյուրն է Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Արմեն Աշոտյանը, բարև ձեզ պարոն Աշոտյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, մի շարք թեմաների մասին ենք խոսում, ինչ որ իմաստով կարելի ամփոփիչ անգամ, տարեվերջյան, չգիտեմ, կամ գուցե սրանից հետո էլի առիթ ունենանք խոսելու, ինչևէ քիչ առաջ, ընդամենը 2 րոպե առաջ ավարտվեց Արցախի առաջին նախագահ եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մեծ ծավալուն մամուլի ասուլիսը, նկատեցի, որ հետևում եք, պարզ է, որ ամբողջությամբ դժվար թե հասցնեք հետևել, որտեղ գալիս եք մի քիչ առանձնացնեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ այս օրերին դեռ հետևում եք, սրտացավ եք եւ հատկապես այս պահին իմ ասուլիսին ուզում եք լսել ճշմարտություններ, այսօրվա ասուլիսի կազմակերպման, այսպես ասած, շնորհակալությունը ճակերտավոր պետք է հայտնել Նիկոլ Փաշինյան կոչվող անհատին, որը որ մի քանի օր առաջ հիմարագույն դավաճանական հակահայկական նոր արտահայտություններով աչքի ընկավ, խոսելով Արցախի հարցի մասին, եւ ես հենց այդ պահին խոստացա, որ ասուլիսով հանդես կգամ, շնորհակալ եմ, որ նախաձեռնությունը դուք վերցրեցիք այս հանդիպումը կազմակերպելու, միջև բուն հարցին անցնելը եւ ձեր հարցին պատասխանելը, հարգելի Անժելա, թույլ տվեք նախ եւ առաջ համերաշխություն հայտնել այս պահին նիկոլական բանտերում գտնվող մեր հայրենակիցներին, մեր պայքարի հայտնի եւ ոչ այդքան հայտնի ընկերներին, բոլոր նրանց ում ազատությունը սահմանափակված է իրենց քաղաքական իրավունքների իրագործման հետևանքով, դա իհարկե նախ եւ առաջ Աշոտ Մինասյանինն է, իմ այսպես ասած խոնարհումը եւ տրիբյուտը դա Մամիկոն Ասլանյանն է, դա Գառնիկ Իսագուլյանն է, դա Արամ Մկրտչյանն է, դա Արուշան Արուշանյանն է, դա Նարեկ Մանթաշյանն է, բազմաթիվ այլ մարդիկ, ում անունները երևի գուցե հանրային քաղաքական դաշտում այդքան շատ չեն հնչեցվել, ինչևէ դուք միայնակ չեք, հարգելի գործընկերներ, իմ ամերաշխությունն եմ այդում ձեզ եւ ձեր ընտանիքներին վստահ եմ, որ դուք իրոք բանտերում եք, որովհետեւ պայքարում եք Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության համար։ Այո, հետևում եմ երկրորդ նախագահի ասուլիսին, ես աշխատանքի բերումով հետևում եմ բոլոր կարևոր իրադարձություններին քաղաքական դաշտում, իսկ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսի տպավորությունները առաջին երկու կետով, եթե թույլ կտաք իմ բանաձևեմ։ Առաջինը եւս մեկ անգամ ես արձանագրեցի, որ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմից տրվող գնահատականների վերաբերյալ մենք ունենք գրեթե 95-96%-անոց համընկնում։ Բոլոր այն բզբզոցները, մանիպուլյացիաները, կեղծիքները, որ իբր երկրորդ ու երրորդ նախագահի միջև կա իրավիճակի նկատմամբ քաղաքական տարաձայնություններ գնահատականների մեջ անհիմն են եւ ես նորից կրկնեմ, որ արձանագրեցի, որ մեր գնահատականները երրորդ նախագահի եւ երկրորդ նախագահի գնահատականները առկա իրավիճակի ներքաղաքական, տարածաշրջանային, արցախյան հիմնախնդրի հետ կապված գրեթե 95-96%-ով համընկնում են։ Սա բարձր ցուցանիշ է համընկման, ինչը վկայում է, որ քաղաքական ընդդիմադիր դաշտում կա ներուժ, որ հնարավոր է պոտենցիալ։ Երկրորդ դիտակետս այն է, որ նաեւ արձանագրեցի Ռոբերտ Քոչարյանի այն պնդումը, որ եթե լինեն քաղաքական ուժեր կամ դերակատարներ, որոնք իրենից կամ իրենցից լավ կարող են իշխանափոխություն կազմակերպել, նա պատրաստ է աջակցելու, սա նույնպես կարևոր է, որպեսզի մենք դուրս գանք անձերի քաղաքականությունից եւ վերադառնանք սուվերենության վերականգնման քաղաքականություն, այսինքն այս գնահատականը նույնպես երկարաժամկետ առումով ամենասկզբունքայիններից եմ համարում անդիմադիր քաղաքական ողջ ներուժի համախմբման տեսակետից։ Այսօր ես խնդրել եմ, որպեսզի ինձ թույլ տաք խոսեմ Նիկոլ Փաշինյանի կողմից ազդարարված, այո, մի քանի շատ վտանգավոր, շատ հակահայկական, շատ դավաճանական ձևակերպումների մասին։ Ես ներողություն եմ խնդրում այն հեռուստադիտողից, որ ինձանից այսօր քֆուր է ակնկալելու կամ հայոյանք, ոչ ես երբեք այդ հայոյանքը ինքնանպատակ չեմ տվել, ավելին այսօր ձեզ ազատություն եմ տալու։ Ես
կասեմ ինչ է տեղի ունեցել իրականում, ես կբերեմ փաստեր, անհետքելի ապացույցներ, որևէ պիտակավորում չեմ անի եւ կխնդրեմ հարգելի հեռուստադիտողներ, ձեր քվեարկությամբ որոշեք, թե ով է այն մարդը, ինչ պիտակավորման է նա արժանի, ով այս օրերի ընթացքում փորձում է ձեռքերը ամբողջությամբ լվալ հայկական Արցախից, ով է այն մարդը, ով ձեզ ստում է, ով է այն մարդը, ով իրականացնում է Էրդողան Ալիև քաղաքականությունը մեր երկրում, ես վիրավորանք չեմ տա, բայց կողջունեմ այս կոնկուրսը, խնդրեմ ազատեք։ Գրեք ով է Նիկոլ Փաշինյանը, այնքանից հետո ինչքանը ես կպատմեմ, Պատկերավոր ասած, ես այսօր չեմ եկել հայերելու, ես եկել եմ թրջած վեճեքով Նիկոլին որպես բժիշկ մի հատ մոմիկ դնելու եւ համարենք, որ հիմա սկսում եմ դնել այդ մոմիկը Նիկոլին։ Նա ասաց մի շարք զարհուրելի ստեր Արցախյան բանակցությունների հետ կապված եւ սա կարեւոր է արձանագրել, որովհետեւ տեսեք, ես նայում եմ մինչ իմ այսօրվա ասուլիսը ձեզ մոտ, քաղաքական դաշտում ֆրտոց է կանգնած Նիկոլի հանդեպ, որ նա լվանում է ձեռքերը Արցախից, բայց չկան անդրադարձներ նրան, որ նա դա անում է կեղծելով իրականությունը, ստելով եւ նախորդ թողած բանակցային գործընթացի վերաբերյալ շատ թուրքական, այսպես ասեմ, գնահատականներ տալով։ Հետևաբար ես կարևոր եմ համարում ոչ միայն ասել, որ Նիկոլը դավաճան է եւ տանում է մեզ հերթական դավադիր կապիտուլյացիային, հրաժարվելով Արցախի խնդրից, այլ նա դավաճան է հենց փաստերով։ Եվ այսպես, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ինչ էր ասում նա ասուլիսի ժամանակ եւ այս երկու հա կպած ինչ որ ստատուսներ է գրում, եթե նկատել եք, բայց խի է գրում այդ ստատուսները, քանի որ ինքը համոզիչ չէր իր ասուլիսի ժամանակ, քանի որ ակնհայտ կեղծիքներ ու ստեր էր այդ ժամանակ բարձրաձայնում, հիմա այն սուտ խոսացած մարդը, որ փորձում է նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, հետո նորից կրուտի տանել, ընկնում է իր, այսպես ասած, կողմից ստեղծված այդ թակարդի մեջ, հիմա ինքը հա փորձում է համոզել, որ ինքը ճիշտ է, այն դեպքում, որ փաստերը խոսում են հակառակի մասին։ Հերթով գնանք։ Առաջինը Նա խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանական բնակիչները Արցախի պետք է վերադառնային Արցախ կամ պետք է մասնակցեին հանրաքվեի, ապա դա չէր նշանակի, որ Արցախը պետք է լինի հայկական։ Ու կատարյալ անասունություն, կներեք բառիս համար, սա վիրավորանք չի, սա իրականության գնահատական է, մի քանի փաստերով։ Առաջինը, սիրելի ժողովուրդ, 91 թվականի դեկտեմբերի 10-ին, երբ որ Արցախում տեղի ունեցավ անկախության հանրաքվեն, առաջին հանրաքվեն, ըստ ձեզ Ինչպիսին էր համամասնությունը այնտեղի բնակչության, հայկական, ադրբեջանական, մոտավորապես 76% հայ ազգի բնակիչներ էին, մոտավորապես 21-22% ադրբեջանցիներ էին, մնացած տոկոսները ռուսներ էին, քրդեր էին եւ այլ փոքազգային փոքրամասնություններ։ Արցախը 91 թվականին հռչակել է իր անկախությունը ունենալով 21-22% ադրբեջանական բնակչություն։ Այսինքն երբ որ այս տհասը խոսում է այն մասին, որ եթե ադրբեջանցիները այդ համամասնությամբ մասնակցեին հանրաքվեի, ապա Արցախը այլևս հայկական դիտվել չէր կարող, կատարյալ անբարոյականություն է։ 91 թվականին նորից կրկնում եմ, ադրբեջանական համայնք կոչվածը բնակիչները Արցախի ունենալով քվեարկության իրավունք չգնացին քվեարկության եւ հայ ազգի մեծամասնությունը հռչակեց Արցախը անկախ։ Այսինքն, երբ որ Նիկոլ Փաշինյանը այսօր էս ապուշությունը դուրս է տալի ժողովուրդ, նա ինադուր է դա անում, ոչ միայն խաբելով ընթացիկ բանակցային գործընթացը, նա ռումբա դնում Արցախի անկախության հանրաքվեի տակ, դեռևս 91 թվականին, դա առաջի դավաճանություն։ Երկրորդը, իսկ ով ասեց, որ այդ բնակիչները, այսպես կոչված ադրբեջանական, բոլորը վերադառնալու են, եթե Արցախի կարգավիճակի հետ կապված Սերժի թողած փաթեթը ստորագրվեր։ Պարզ չէր, որ դա երկարատև ու շատ դժվար process է, ես ապացուցեմ հիմա դա։ Անցել է 1 տարի, Ադրբեջանը վերադարձրել է ուժով իր տարածքները։ Հիմա տեսեք, քանի թուրք փախստական է վերադարձել այսպես կոչված Ադրբեջանի կողմից ազատագրված կամ բռնազավթված տարածքներ, ճակերտավոր ազատագրել։ Քանի ամբողջ ադրբեջանական մամուլը նրա մասին է, որ այս փախստականները չեն եթում։ Հիմա եթե փախստականները չեն եթում այն հողերը, որոնք այսօր իրանցն են, այդ փախստականները գալու են մեր հող։ Այսօր փաստի բնականաբար իբրև։ Եթե այսօրվա ադրբեջանցին չի գնում իր զորքի տակ գտնվող տարածք ապրելու, նա գալու էր հայկական զորքի տակ տարածք ապրելու, լուրջ։
կա մի քիչ ոչ ծալապակաս մարդ, որ հավատում է, որ եթե ադրբեջանցին այսօր չի գնում իր զինվորի կողքը պաշտպանված, այսպես ասած, ապրելու, նա գնալու էր հայկական Արցախում ապրելու, այդպես մարդ կա բացի Նիկոլից, որ հավատում է այդ ապուշությանը։ Երրորդը, դիցուկ, ես էլ եմ ասում, դիցուկ գնացի։ Աշխարհի քանի պետություն կա, որտեղ ազգային փոքրամասնություններ կա։ Դե բացատրեք, աշխատեք գետը։ Տասնյակ, հիմա բացատրեմ դες։ Դիցուկ ադրբեջանցիք վերադառնում էին, դիցուկ։ Ինչ է նորից եմ ասում, անգամ այսօր պատերազմից հետո մի տարի անց իրանք չեն անում իրենց հսկողության տակ գտնվող տարածքներ։ Դիցուկ վերադառնում են բոլորը։ Համամասնությունը ստացվում էր 78-22 մոտավորապես, 76-24։ Դիցուկ ապրում էին իրար հետ։ Դուք գիտեք աշխարհում քանի պետություն կա, որոնք ազգայինն են, բայց մոնոէթնիկ չեն։ Թե մենակ Հայաստանով եք դատում։ Հայաստանն է եզակի մոնոէթնիկ պետություններից մեկը։ Այս աշխարհում այլևս մոնոէթնիկ պետություններ գրեթե չկա։ Հիմա Ռուսաստանում, օրինակը բերեմ ամենահարազատ ու հասկանալի։ Ռուսաստանում ռուսները քանի տոկոսն են կազմում բնակչության, գիտեք։ 76-ից 78։ Ինչ Ռուսաստանի Դաշնությունը ռուսական պետություն չէ, որ այնտեղ ռուսները ընդամենը 76% են կազմում, 78 նայած ոնց են հաշվում։ Այսինքն, եթե Արցախում անգամ այդպիսի համամասնությամբ Արցախի հանրապետություն լիներ, նորից կրկնեմ, եթե ադրբեջանցիք վերադառնային, եթե այդ պետությունը հայկական չէր լինելու, Ռուսաստանի Դաշնությունը ռուսական չի։ Բայց իր սիրելի Ադրբեջանի Թուրքիայի օրինակն է դրեք, իր եղբայրական։ Այդ դնում եմ մի կողմ։ Ես ձեզ 3 փաստով ապացուցեցի, որ այսպես կոչված ադրբեջանական բնակչության մասնակցությունը Արցախի ապագային, հայկական ապագային որևէ որոշիչ նշանակություն ունենալ չէր կարող։ Նա այսօր մի հատ հերթական ապուշությունն է գրել, ասում է, բա որ հանրաքվեն 100 տարի հետո լիներ, համամասնությունը փոխված լիներ։ Այդ փաստաթղթի մեջ գրած է նախագծի մեջ, որ մասնակիցները այն համամասնությամբ են, որ եղել է սովետական միության վերջին մարտահամարի տվյալներով 1989 թվականի ում ես դրե ապուշի տեղ։ Այն մարդուն ով չի կարա հիմա նստի կարդա, հիմա ես եմ այդ ժողովրդին ժեխի տեղ դնում, թե դու իրան դնում ես էշի տեղ, երբ որ փորձում ես այդ մարդկանց խաբել, որոնք չեն գնալ հիմա ինտերնետ բացեն կարդան, չէ։ Հավատացեք ժողովուրդ։ Այսինքն այս դրվագով առնվազն 3 փաստով ես դες ապացուցեցի, որ Նիկոլը ստում է ու ստում է դավադրաբար։ Անցանք հաջորդ կետի։ Այս սրիկան, ուրեմն, որպեսզի ինքը տենց օբյեկտիվ էր եղա, սրիկա չպետք է ասեի խոստացել եմ չվիրավորել։ Ասում է, որ Դեսեր Սարգսյանի նկատմամբ պետք է երախտապարտ լինել Կազանյան փաստաթղթի հետ կապված, ինքը երախտամոռ չի, ինքը ապերախ չի, ինքը ասում է, որ Կազանյան փաստաթուղթը շատ լավն էր ախր։ Ասել է, չէ՞, իրան բանի հարցու պատասխանի ժամանակ ասա, գտեք նայեք։ Նիկոլը գովում է Սերժի թողած փաստաթուղթը 11 թվի։ Այստեղից 2 նոր սուտ, հա։ Այն որ այդ փաստաթուղթը լավագույնն է բանակցվածների մեջ, լավագույններից է, մեջ խոսք չկա։ Բայց Նիկոլ, եթե դու ասում ես, որ միջազգային ազգամիջյան համամասնությունը պրոբլեմ է, բայց Կազանի մեջ, որը դու գովում ես, այդտեղ գրած է, որ այդ նույն ադրբեջանցիք գալու են ու ենթադրենք մասնակցեին ինչ-որ հանրաքվեի։ Դա գրած է, բայց ոնց է 11 թվականում, որտեղ դա գրած է, դա քո համար թույն փաստաթուղթ է, իրականում թույն փաստաթուղթ է։ Ես ընդհանրապես ապացուցում եմ, որ դու խաբում ես նորից։ Որտեղ այն ինչը դու քննադատում ես, դու հետո գովում ես նույն բանը։ Սերժի թողած 11 թվականի փաստաթղթում այդ գրած է։ Ու նա դա գովում է, երկրորդ սուտ է։ Բայց եթե այսօր ասում ես, որ նախագահ Սարգսյանի թողած Կազանյան փաստաթուղթը փայլուն էր, բա քանի տարի մեր կյանքը կերար նախագահ Սարգսյանի Կիսիլովին տված հարցազրույցի պատճառով, քո իշխանափոխության իշխանազավթման օրերին, քանի ֆեյքերով էիր քշում այդ վիդեոն, որտեղ ասում էր Սերժը հողանձնող է, քո այն Սիմոնյան Ալենը, ես իմեն մյուս ուսապարկը անգամ իմ այդ բանավիճերում էին, չէ՞ Կիսիլովի բանը մեջ բերում ասում են դուք հող հանձնող եք։ Այդ ո՞նց եղավ, որ այն ժամանակ հող հանձնող եք, իսկ հիմա ասում ես լավագույն թուղթը Սերժ Սարգսյանի թողած դա էր։ Սուտ, չէ՞։ Այսինքն իրավիճակից ելնելով գնահատականների, այսպես ասած, անբովանդակություն
անհետևողականություն։ Հաջորդը ինչա նա խոսում։ Ասում է 16 թվականին, ասում է աղետ եղավ, որ ազդեց Արցախի Ադրբեջանի կազմում չլինելու ճակատագրի վրա։ Իրականում նորից կրկնեմ։ Աղետը Արցախյան հարցում եղել է 18 թվականի ապրիլին, երբ որ նման անբարոյական մարդ եկավ Հայաստանում իշխանության։ Աղետը դա էր։ Ինչ ա եղել 16 թվականին, պատմել է Սերժ Սարգսյանը քեզանից 10 ամիս առաջ Դավիթ Սարգսյանին Arnews-ին տված իր բացառիկ հարցազրույցում, բացեք ու կարդացեք։ Սերժ Սարգսյանն ասել, որ 16 թվականից հետո բանակցային փաթեթը ստացավ եռամակարդակ վիճակ։ Առաջինը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կարգավորման սկզբունքների մասին համաձայնագիր, երկրորդը համանախագահ երկրների Ռուսաստան, ԱՄՆ, Ֆրանսիա ղեկավարների մակարդակով հայտարարություն եւ երրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում։ Հիմա ինչի՞ց է նա կարճել, նա ասում է տարան ինքնորոշման իրավունքը գցեցին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ու ասում է որ դա աղետ է։ Ու մեջ է բերում 93 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաներից մեկը։ Շուտ ես հասկանում եմ, որ դեզայնից 95%-ը չի խորանում ու չի խորանալու այն նրա մեջ, ինչ որ ասում է այդ սրիկան ու ասում եմ ես։ Բայց ես դες հավաստիացնում եմ։ Գնացեք, եթե հավես ունեք, գրազեք եք անգամ ձեր հարևանի հետ, գրազեք եք, որ Աշոտյանը ճիշտ է, դուք կրելու եք այդ գրազը։ Ցանկացած բանի վրա, ինչ որ ես հիմա ասում եմ, ասել եմ ու ասելու եմ Արցախյան հարցով։ Ես ունեմ անհերքելի փաստեր եւ հղումներ։ Ուրեմն 93 թվականին, ով որ չի հիշում, հիշեցնեմ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունեց 4 բանաձև։ 4 բանաձև, որոնց նպատակը ուշադիր, որոնց նպատակը Արցախի կարգավիճակի որոշումը չէր։ ՄԱԿ-ի այդ տարվա 4 բանաձևերի նպատակը ռազմական գործողությունները կանգնեցնելն էր։ Եվ կարմիր թելով այդ 4 բանաձևերի մեջ մի միտք է գնում, որ ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն։ Դա գնում է տարբեր ձևակերպումներով։ Նորից կրկնեմ, 93 թվականի ՄԱԿ-ի 4 բանաձևերը Արցախի կարգավիճակը լուծելու մասին չէին։ Արցախում ռազմական գործողությունները կանգնեցնելու մասին էին։ Սա պրոստը հայտարարություն չի, ապացուցեմ դες ինչու։ Որովհետև 92 թվականին արդեն ստեղծվել էր Մինսկի խումբը, հիմնադրվել էր ֆորմալ 94-5 թվականներին Մինսկի խումբը ստացավ մանդատ կարգավիճակը քննարկելու։ Հիմա հարց, եթե Նիկոլը ճիշտ է, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշում էր Արցախի կարգավիճակը, բա Մինսկի խումբը խի էին ստեղծել։ Բա Մինսկի խումբի ձևաչափը խի էին ստեղծել, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդով այդ տարիներին Արցախի կարգավիճակ էր։ Կարա մեկն ու մեկը դրանցից այդ ուսապարկերից, այդ վեճմեջոցներից բացատրություն տա ինձ։ Խի են ստեղծել Մինսկի խումբը, եթե ոչ Արցախի հարցի կարգավորման, այդ թվում Արցախի կարգավիճակի մասին։ Եթե դա արվում էր ընդհանուր անվտանգության խորհրդի մակարդակով։ Հաջորդը։ Ուրեմն Ադրբեջանը ուշադիր լսեք, 30 տարի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ 3 բանաձևերը փորձել է խեղաթյուրել եւ օգտագործել Հայաստանի դեմ։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի առաջին ղեկավարն է, որ բառացիորեն գրեթե ցիտել է հայկական ուղիղ եթերում Ալիևի հոր եւ տղայի քաղաքական դիրքորոշումները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ կապված։ Դե եկեք ու Միխելա գարվեք։ Այսինքն դա նորից ասեմ, Նիկոլ Փաշինյանը առաջի հայ ղեկավարն է, ով հայկական եթերում հայերենով հիմնավորել է, որ Ալիևները ճիշտ էին, իսկ հայ ժողովուրդը սխալ։ Կերակ, թե մեկա ձեզ համար։ Նիկոլականներին եմ դիմում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 93 թվականի բանաձևերի մասին կան հատորներ գրած, իրավական, միջազգային եւ այլն։ Հաջորդ փաստարկս հետեւյալն է։ ՄԱԿ-ը ինչու 93-ից հետո էլ բանաձևեր չընդունեց ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը։ Գիտեք խի, որովհետեւ առաջինը 94 թվականի մայիսի 12-ին ստորագրվեց հրադադարը, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ֆունկցիան, որ պատերազմը կանգնի։ Հրադադարը
Ստորագրվեց, всё, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այդ պահին այլ ֆունկցիա չուներ։ Եվ երկրորդը Մինսկի խումբը սկսեց աշխատել։ Երկրորդը Մինսկի խումբը, որ ստեղծվել էր, սկսեց աշխատել։ Նորից կրկնեմ հարցս, եթե պատասխանը չգիտեք։ Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 93 թվականին որոշել էր Արցախի կարգավիճակի հարցը, բախի էր միջազգային հանրությունը ստեղծել Մինսկի խումբ։ Ու պրիտոմ այդ Մինսկի խմբի համանախագահ երկրներից 3-ն էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ են։ Դա պարզ չի, մարդ ցնդում է, որ ստիպված է բացատրել այս աստիճանի պրիմիտիվության, թե Նիկոլը ինչ աստիճանի անբարոյական է։ Հաջորդը։ Այսինքն հասկացանք, չէ՞ որ ոչ մի սենսացիա Նիկոլը չի ասել, B. Նիկոլի ասած սենսացիան այն է, որ ինքը առաջի յանով վերջացող ղեկավարն է, ով ցիտել է ադրբեջանական տեսակետը հիմնավորել է դա։ Երրորդը 16 թվականից հետո ստեղծված լուծումների մասին ամենամանրամասն ասել է Սերժ Սարգսյանը, չեք հավատում Սերժ Սարգսյանին, կարակ չհավատաք, օքեյ։ Ռուսաստանի արտգործնախարարությունը 3 անգամ, 2 անգամ, մի անգամ Պոպովի, համանախագահ Պոպովի շուրթերով, երբ որ բացահայտել է ամբողջ բանակցային բովանդակության էությունը, այդ թվում միջանկյալ կարգավիճակի հետ կապված, հատուկ շեշտում է։ Հաջորդը Ռուսաստանի արտգործնախարարության Մարիա Զախարովնային ո՞նց եք վերաբերվում։ Նիկոլը լավ էր վերաբերվում, 18 թվականի ապրիլ-մայիսին Զախարովայի ֆանատն էր դառել ազգային բանում, հրապարակում ցիտում էր Մարիայի ելույթները։ Լավ եք չէ վերաբերվում, դե լսեք։ Մարիա Զախարովան է ասել, որ 3 մակարդակի փաստաթղթով պետք է խնդիրը ստանալ վերջնական լուծում, հայանպաստ լուծում։ Էլի եք ուզում փաստեր, խնդրեմ։ 17 թվականին, որ չասեք մենակ ռուսների վրա են աղում տալի, բերում եմ ձեզ ֆիրմա փաստ։ 17 թվականին նոյեմբերին Հայաստանը Եվրոմիության հետ ստորագրել է համապարփակ եւ ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիր, հիշում եք։ Սերժ Սարգսյանի լավագույն քաղաքական ձեռքբերումներից մեկն է։ Այդ փաստաթղթում 17 թվականի գրած է, որ Արցախյան հարցով Եվրոպական միությունը հավատարիմ է հիմնարար սկզբունքներին, այն է ինքնորոշման իրավունք ժողովրդի նաև եւ Մինսկի խմբի համանախագահների կողմից 2008-ից առ այսօր ներկայացված առաջարկություններին։ Էս էլ կերանք, հասկացա՞ք։ Վերջի փաստը, որ ես ճիշտ եմ, իսկ Նիկոլը անբարոյական, չեմ ուզում բերեմ, չեմ ուզում Ալիևի մեջ բերեմ, բայց գնացեք տեսեք ինչ են ասել, դա բոլորը հիշում են, շուշուտ բոլորը հիմա կիսվում են, որ Ալիևը ասել է, որ իրան ստիպում էին ճանաչել Արցախի անկախությունը։ Փակ դռների հետևում ու դա եղել է 16 թվականին։ Անցանք հաջորդին, քանի որ ինքը 44 օրյա պատերազմը դավադրաբար պրավալ է տվել, հիմա փորձում է զուգահեռներ տանել ապրիլյան պատերազմի հետ։ Ինչ աստիճանի անբարոյական մարդ պետք է լինի, որպեսզի 4 օրյա պատերազմը համեմատի 44 օրյայի հետ 10,000 զոհ։ Մոտ 70 քանի հոգու զոհը, որը յուրաքանչյուրը հարգանքի ու երախտապարտության արժանի է, համեմատի 5000 զոհերի հետ 400 հեկտարի կորուստը համեմատի 10,000 քառակուսի կիլոմետրի կորուստի հետ հայկական կողմից աղերսելը հրադադարի համեմատի իր ծակը մտնելու նոյեմբերին, որ Պուտինն էլ չէր կարող գտնել, թե որ ծակներ մտներ, որ գար ստորագրել, այդ դրա հետ։ Եվ ալկոգոլիկ ծաղրածուվանը մարսելը, այդ էլ 5-րդը, մի հատ էլ 6-րդը։ 16 թվականի ապրիլյան պատերազմի դիվանագիտական հաղթանակը թուրքերի վրա էժանով ծախած մարդը ընդհանրապես ապրիլյան պատերազմից խոսալու իրավունք ունի Նիկոլ։ 16 թվականից հետո Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները 18 թվականի դեկտեմբերի վերջում Երևանի փողոցներում հրապարակավ հայտարարել, որ ադրբեջանցիք ինձ ասում են, այդպես պայմանավորություն չի եղել։ Դա ինքը սկսել է Ալիևի խոսնակ աշխատել, ոչ թե հիմա, 18 թվականից, այն ժամանակ որ ասում ենք չէիք լսում, շատերը չէիք հավատում։ 18 թվականի դեկտեմբերին Նիկոլը հելավ Երևանի կենտրոն փողոցում, չգիտեմ որ վարչական շրջանում է, ոնց որ կենտրոնում է, ու
մեր երեխեքի արյան գնով վաստակած դիվանագիտական հաղթանակները տեղում գցեց փոսը, ասելով հրապարակը, որ Ալիևն իրանց մոտ այնպես բան չի եղել։ Պարոն Շրջան, դա կարելի է շարունակել ցեղասպանությունից հրաժարվել, Թուրքիայի բերել Այդ առանձին ես խոստացել եմ մաս գնալ, չէ՞։ Ուրեմն հաջորդը։ Այս սրիկան օգտվելով այն փաստից, որ Արկադի Տեր-Տաթևոսյանը լուսահոգի է այլևս, որ մարդու վրա հղում է անում, ով չկա որ այսօր ասի եղան։ Դիցուկ ճիշտ է անում, դիցուկ։ Բայց եթե դա ռազմետկը բոյեմ էր, Նիկոլը ասուլիսի ժամանակ ասում է Տավուշյան մարտերն էլ էին ռազմետկը բոյեմ, չէ՞։ Բայց եթե Տավուշյան մարտերը ռազմետկը բոյեմ էին, հայ անբարոյական, բայց դու չտեսար հուլիսի կեսին, որ պատերազմ է գալի։ Այսինքն, եթե դու ասում ես, որ Տավուշյան մարտերը դա ռազմետկը բոյեմ էր, դու պետք է դեբիլ լինես, որ չհասկանաս, որ հաջորդը բոյն է։ Բայց չտեսակ, որ հաջորդը բոյն է։ Բայց եթե այդքանը տեսնում էիր, բայց մարտերից Տավուշյան, այդ ինչ մի ավարայր սարքեցիր, այդ ինչ մի խաչեր, այդ ինչ մի ազգային հերոսներ, Փառք ու պատիվ մեր տղեկին, ովքեր այդ մարտական գործողություններում սխրանքներ են գործել ու լուսավոր հիշատակ բոլոր նահատակներին։ Բայց Նիկոլ, դու այդ Տավուշյան դեպքերից սարքեցիր շոու։ Հելար, ասացի, լրագրողներ, խնդրում եմ գտեք։ Այս մարտերը ապացուցեցին, որ հայկական բանակը ամենամրցունակն է տարածաշրջանում եւ ամենաինտելեկտուալն է։ Ճիշտ եմ ասում, քո խոսքերն են։ Գնացեք գտեք, ճպցրեք, խնդրում եմ։ Մարդիկ մոռանում են լրահոսը շատ է։ Բերեք հետ, հիշացեք ինքը ինչեր է խոսացել։ Բայց եթե մենք ամենաինտելեկտուալ ու մարտունակ բանակն ունենք, այդ ոնց եղա, որ այդ բանակը ընդամենը 3 ամիս հետո քո ղեկավարությամբ քո բերած նախագահն այսօր ինչ ասես Քոչարյանը, նասկիների պատճառով որ այդպես փոխում էին արա, պարտության մատնվեց, այդ ոնց եղավ։ Այդ զուգահեռներն էլ են անբարոյականության։ Տավուշյան մարտերի մասին իր ասածն է այս վերջերս անբարոյականություն։ Հաջորդը, այդտեղ։ Եթե դու ասում ես, որ հիմնարար սկզբունքները Սերժի թողած ժառանգությունը այնպիսին էր, որ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի, այլևս Հայաստանի կազմում չպետք է լինի։ Կառավարության ծրագրումը տես վերջի։ Խի ես գրել, որ Հայաստանը պետք է վիզ դնի, որ Արցախյան հակամարտությունը կարգավորվի հայտնի սկզբունքների եւ տարերի հիման վրա։ Խի ես գրել։ Դու մի կողմից ասում ես Սերժը վատ բաներ թողը, մյուս կողմից Սերժի թողածից, ինչպես իր բոլոր մնացած տեղերից կախվում ես այսօր։ Բայց եթե վատ բան է թողել, խիստ կառավարության ծրագրում գրել։ Գնացեք ակում բանով էջով կարող եմ ասել կառավարության ծրագրում։ Դուք գրել եք ձեր դավաճան կառավարության ծրագրում, որ Հայաստանը պետք է վիզ դնի, որ Արցախյան կարգավորումը տեղի ունենա հայտնի տարերերի եւ սկզբունքների հիման վրա։ Հարցս կրկնում եմ հատուկ քո նման անբարոյականի համար։ Եթե դա վատ բան էր, եթե դա բանը, որը Արցախին զրկում է Ադրբեջանից դուրս ապրելուց, տարեր բառն եմ շեշտում նաև, բայց խի ես գրել։ Ինչ ասում եմ ապացուցել է ժողովուրդ ջան։ Հաջորդը, նախավերջին փաստարկես։ Լրագրողներ, դու արխիվը ձեր մոտ է։ 2020 թվականին հարգելի Անժելա, այս սրիկան կապանում ասուլիսա տվել, հունվար ամիսն էր ոնց որ։ Հիշում եք, հունվարն էր։ Այդ նույն օրը, որ նա ասուլիս էր տալի, նա ուրեմն իրեն սպասարկող մեդիաներից մեկով, առաջին էմով, մի հատ թուղթ է շպրտել, արտահոսել է այսպես, սլիվը արել, հրապարակել է տվել մի թուղթ, որի հետ ինքը յանամ կապ չունի, բայց բոլորը հասկացան, որ այդ թուղթը ինքն է հրապարակել, որպեսզի սուտ չխոսեն ձեր աչքերով, եւս մի փաստ, համանախագահները այդ սլիվից հետո հայտարարություն են արել, ասել են կոչ են անում կոնֆիդենցիալ պահել բանակցային բովանդակությունը։ Այդ գնացեք գտեք, կտեսնեք ինչ եմ ասում ու ճիշտ եմ ասում։ Մը 18 թվականի փաստաթուղթ ես դու բացայտում, որը Սերժի թողած փաստաթղթերից մեկն է։ Այդ փաստաթղթում սևով սպիտակի վրա գրած է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք, ու Լեռնային Ղարաբաղը այնտեղ գրած, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունք, գրած է Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ։
Այսինքն դու որ ասում ես որ 16-ից հետո միջանկյալ կարգավիճակ չի եղել, դու այ բեյնամուս, բայց 18-ին քո հրապարակած 20-ին քո հրապարակած 18 թվի թուղթը քեզ հիշացնեմ, այդ էլ հոմ դու ես արել, այդ էլ հոմ դու ես հրապարակել, Դարակիցանը տվե Արման Բաբաջանյանին նա էլ հրապարակել է, ընդ գրած է չէ միջանկյալ կարգ, դու ում ես դնում ապուշիտը, կարող է դու ես դեբիլ, քո շրջապատն է դեբիլ, բայց ես դեբիլ չեմ, 100,000-ավոր հայացքի իրական հայացքի հայրենակիցներ դեբիլ չէ, բոլորը շատ լավ հիշում են դու ինչեր ես արել, ինչեր ես խոսել ու բոլորի ապացույցները կան։ Ավելին ասեմ, այդ ժամանակ նա հայտարարեց այդ ասուլիսին գրիշը, որ էսի տուֆտաբան է, շատ վատ առաջարկել, երբ ուզեմ կվերադառնամ սրան, համանախագահներն ինձ ասել են, ես երբ ուզեմ Հայաստանը էսի նավ գա, էսի հա սրան կվերադառնամ, չվերադարձողի ինչ է, հետ չբերողի ինչ է, քֆուրը տուր ինքդ, այդ փաթեթը, որ դու ասում ես մենք ցանկացած վաղ կարանք հետ բերենք, հիմա չետ չբերողի ինչ է, էլի փաստեր եք ուզում, խնդրեմ, Սերժ Սարգսյանը իր բանն է, կումիրն է ես, զգում եմ ինքան այդ մարդուց ցիտումներ անում, մի անգամ ես ու Շարմազանովը միասին այդքան չենք անում, բայց ինքը խափում է, որ ասում է ՀՀԿ համագումարին Սերժը չասեց, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, այ իշակ, բաց Սերժի ելույթը, 24 անգամ Արցախի մասին է խոսել նախագահ Սարգսյանը, 24 անգամ, այդ կտորը, որտեղ ինքը խոսում է Արցախը հայկական լինելու համար, չգիտեմ խիա հետույքդ մռմռացե այդ ձևակերպումից, որ Արցախը պետք է լիներ հայկական, եւ իր բանակցային ժառանգության մասին թողած, իսկ որ ասում ես, որ չի ասել այլևս, որ Ադրբեջանի կազմում չպետք է լինի, այ կիսագրագետ, համանգրագետ, ՀՀԿ համագումարի բանաձևը հանի, բանաձև, տես թուղթ կա, բանաձև, հանի, թող քեզ բերեն ու կարդա ընդ ինչ է գրած, որ մենք շարունակաբար պնդում ենք, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, դու այսքան ստախոս, այսքան անբարոյական, այսքան խուրդա, այսքան թուրք, այս զարմանալի համակցություն է, այս զարմանալի մուտացիա է, համագումարի ժամանակ հանրապետական կուսակցությունը ընդունել է եզրափակիչ բանաձև, որտեղ եւս մեկ անգամ գրել է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Սերժ Սարգսյանը իր ելույթում խոսել այն մասին, որ թողել է քո նման Սարիկային մի ժառանգություն, որը երաշխավորում էր, որ Արցախը մնալու է հայկական։ Սա փաստերի այս մի քան 10-12 բան ասեցի ընդամենը, որը բոլորը կարամ ապացուցեն։ Եթե զլանակ դուք ինքներդ լինքերը գտնեք, ես կգտնեմ, ձեզ կբերեմ։ Ոնց որ դա արել եմ առավոտ օրաթերթում տպագրված իմ հոդվածում, մանրամասն, որը այդպես էլ չի հերքվել։ Ոչ Նիկոլի կողմից, իմ բերած ոչ մի փաստ, ոչ էլ իր մյուս ուսապարկերի կողմից։ Այսքանից հետո ժողովուրդ ջան, ես դες խոստացել եմ ու համարյա խոստումս պայեցի, մի երկու տեղ սայթակեցի հայոյեցի։ Ես Նիկոլին չեմ եկել հայոյելու, ես դες ներկայացեցի ինքը ինչ արել, դուք հիմա տակը գրեք, ինքը այսքանից հետո ով է, ես իմ խոսքերի համար, իմ ապացույցների համար պատասխանատու եմ, քանի որ իրան ասեցի տղա ես հրապարակի այդ բաները, արա խիչ ես հրապարակում, ուզում ես հարցնեք, խիչ ես ասեմ խիչի հրապարակում, նոմը ես պահանջում եմ, առնվազն ինչ ուզում ես հրապարակ, ինչ կարաս հրապարակես հրապարակ, ես իմ կողմից հիմա պահանջում եմ առնվազն երկու բան հրապարակես, ես չեմ ասել դրա, առաջինը, այս բանը ավանակը ասում էր, որ բանը, Սերժ Սարգսյանը էմոցիոնալ նամակ է գրել, այսօր էլ է գրել դրան, հրապարակի Սերժ Սարգսյանի 16 թվականի նամակը համանախագահ երկրների, հրապարակի, հաջորդ պահանջես, այն որ ասում ես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև պետք է լիներ, ժողովուրդ ջան, իմացեք, գաղտնիք եմ բացում, այդ բանաձևի նախագիծը պատրաստ է եղել, Սերժի օրոք գրած եղել է ու փաթեթում կա, հիմա պահանջենք Նիկոլից, որ ինքը հրապարակի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ ընդունվելիք բանաձևի նախագիծը, այդ երկու թուղթը առնվազն հրապարակի, էլ ինչ ուզում ես հրապարակի, բայց դա առնվազն հրապարակի,
գիտեք քիչ հրապարակել։ Դե երկու թղթերն էլ որ հրապարակի, Սերժի Վարկանիշը ռեյտինգը էլ ավելի է բարձրանալու։ Եվ համանախագահներին ուղարկած նամակը, եւ անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծը։ Այս կտորը ինի բերելով ուզում եմ դες տեղեկացնել, որ նախագահ Սերժ Սարգսյանը հունվարի երկրորդ կեսին հանդես կգա ասուլիսով, որի ընթացքում կհրապարակի հետաքրքիր փաստեր, նոր փաստեր, ապացույցներ։ Իսկ հունվարի երկրորդ կեսից հետո էլ Նիկոլը մնալու իշխանության։ Մեր թողած բանակցային ժառանգության, արի իրատեսություն ենք, հա, ավարտեմ հետո նոր պատասխանը մակնարկի։ Մեր թողած բանակցային ժառանգության մասին Սերժ Սարգսյանը հանդես կգա, նոր փաստերով ասուլիսի ընթացքում կհրապարակի դրանք, դա կլինի հունվար ամսվա երկրորդ կեսը։ Այսքանը։ Տեսեք, այսպեսի մի հարց կա, մարդ է գտել պատասխանում է Կախր Վարդանաշության, Արցախը փաստացի ճանաչվեց Ադրբեջանի կազմում եւ դրանից խոսեք ելքեր փնտրեք, ինչ եք առաջարկում, ոնց եք տեսնում։ Ելքերի փնտրտուքը սիրելի հայրենակիցներ, նախ եւ առաջ սուտը բացահայտելու, ապացուցելու ճշմարտությունը, հետո նոր առաջ գնալու մեջ է։ Ես շնորհակալ եմ այն տասնյակ հազարավոր մարդկանց, ովքեր արդեն գիտեն, որ Նիկոլը ստախոս է ասում, ու կան լիքը մարդիկ, որոնք դեռ չգիտեն։ Ու իմ այսօրվա անկեղծ, էմոցիոնալ, համոզիչ, փաստարկված խոսքի իմաստը ոչ միայն մեր, այսպես ասած, համակիրներին քաջալերելու մեջ է, այլ նաև տարեք ասում եմ, իմ այս ապացույցների վրա գրազ եկեք ձեր հարևանների հետ։ Ինչի վրա ուզում եք գրազ եկեք ժողովուրդ։ Որ ես էլ ձեզ կօգնեմ ապացուցեք, որ մենք ճիշտ ենք ու դուք կկրեք ձեր հարևաններին նիկոլական, եթե այդպիսիք դեռ կան։ Եթե նրանք ռիսկ են անում ընդհանրապես մտնել այդ դաշտ ձեր հետ։ Նոր հարձակում է սկսել Արցախի դեմ։ Արցախի դեմ նոր հարձակումը, սա վերջի արարներից մեկն է, այո։ Ժողովն էլ Արցախից է, արձագանք եղավ, 3 էլ արձագանք եղավ, խնդրեմ։ Շատ ճիշտ հարց եք անում։ Հիմա հասկանանք Նիկոլը սաղ սուտ է, խի է անում։ Երկու հիմնական նպատակով։ Նպատակ համար առաջին, փոքր նպատակ։ Փորձել նորից ջնջել իր ճակատից դավաճանի խարանը։ Անգամ եթե ժավելի սպիրտ լցնենք իր ճակատի վրա, ռախշա, դոսիա, ես ինչ կա հիմա, ես կարող 5 բաներ եմ հիշում, ինչով են հիմա մաքրում, դոմեստաս, այդ խարանը մնալու է ճակատից, ոչ մի քլոր պարունակող, թթվածին պարունակող, նավթ պարունակող հեղուկով դու այդ խարանը չես ջնջելու։ Եվ երկրորդը, սա Արցախից հրաժարվելու հերթական արարն է, ու դա քաղաքական մակարդակով արվում այլևս։ Դուք տեսեք Ալիևը հիմա այս ապուշի 2-3 հայտարարությունները ոնց է բռնելու, արդեն բռնել է, չէ՞։ Ոնց որ ռազմագերիներին մեր տղերքին բաց թողեց 5 հոգու նստացրիք, թե 4 հիմա։ Այտենց հիմա Ալիևի բերանը լեզու գրի, ու դա դիտավորյալ է։ Ալիևին հումանիստ Սա նույնպես դիտավորյալ է, եւ պատահական չի, չէ՞ որ գիտեք Արցախի Արայիկ Հարությունյանի նկատմամբ ինձ դժվար է մեղադրել որևէ դրական վերաբերմունք ունենալու մեջ։ Դուք պատկերացրեք ինչ զարհուրելի է վիճակը, որ Արայիկ Հարությունյանը ռիսկ է արել, տեսել է, որ էլ նահանջելու տեղ չկա, հասկանում է, որ ինչ է կատարվում, որ ինքը Նիկոլի դեմ բան է իրան թույլ տվել։ Դեն Արցախից ձեռքերը լվալու, երկրորդ նպատակը դա է, վերջնականապես լվալու, իսկ երրորդը ավելի խորամանկ է հեռագնացող, աշխարհաքաղաքական է։ Երրորդը Արցախի խնդիրը ռուսների վրա բռախելն է եւ ռուսների գլխից թռնելն է։ Ու երրորդը չեմ ձեռ տալիս։ Ինքը ուզում է դավաճանի պիտակից ազատվի, չի կարողանալու, ինքը Արցախի հարցից ուզում է ձեռքերը լվա, չի կարողանալու, ինքը փորձելու է Արցախի հարցը թողնել ռուսների վրա ու թռնել ռուսների վրայից, վստահ եմ դա չի կարողանալու։ Դրանից ամբողջ նպատակը իր սա է, ինքը դրա համար է ազգային ժողովին հայտնի արդյունապատասխանից սկսած, կամաց այս թեման ուժեղացնում, թեժացնում եւ այլն։ Սա է նպատակը։ Ազգային ժողովի հայտարարությունը Արցախի հանրապետության պետք է ընդունելի գիտություն եւ որպես հերթական ապացույց առայն, որ այսօր ստեղծված իրավիճակը պակաս վտանգավոր չի, քան 44 օրյա պատերազմի ընթացքում օրինակ Շուշիի պաշարումը։ Շուշիի պաշարումը եւ անկումը եղավ, հիմա Արցախի մնացած հատվածի ռազմակ, դիվանագիտական, քաղաքական պաշարում է տեղի ունենում։ Արցախի շուրջ
Նիկոլը բերել է թուրքերին եւ փորձում է Արցախի այն մնացած 3000 քառակուսի կիլոմետրանոց կտորը պաշարել, որպեսզի դրա անկումն էլ ապահովի։ Այդ թրքանպավանը թրքապաշտները, չգիտեմ ինչեր է, Արայք Հարությունյանը ոչ մի բանով չի զիջում, չէ՞, Նիկոլին մեծ հաշվով մենք տեսանք ինչ է տեղ ունենում, բայց նաև էսի բան կար, որ ինչու Արցախում չեն գնում արտահերտ ընտրությունների կամ ինչու չեն հեռացնում Արայք, այսպես ասեմ, ավելի ճիշտ, ինչու չեն հեռացնում Արայք Հարությունյանին, որտեղ դրանից հետո պիտի ընտրություններ կազմակերպել եւ պարզ է, չէ, որ ինչ կերպ պիտի պարզը լինի եւ տանում է դրան։ Այ հիմա էլ իր երբեմնի վաղեմի, այսպես ասեմ, այս դավաճանական այլանդակ ծրագիր իրականացնող Արայք Հարությունյանին գցելու բան է հասունացել եւ նպատակը մեկն է, որտեղ հեռացնելով Չէ, նաև այս տեսակետը կա, Արայք Հարությունյանին հեռացնելով կարողանալ չէ վաղ Արցախում կազմակերպել։ Շատ ճիշտ է, շատ լավ բան հիշեցիք։ Ես քանի անգամ եմ նույն Արայք Հարությունյանի մասով ասել, որ ոչ մի բանով չի զիջում հրաժարականը իր բոլոր, որովհետև ես վստահ չեմ, որ մենք կարողանալու ենք Արցախում ժողովուրդը Արցախի կարողանալու նոր ընտրություններ։ Հետևաբար հանդուրժվում է։ Ավելին ասեմ, ես չգիտեմ դուք իմանալով եք այդ հարցը տալիս թե չէ։ Այս ամբողջ գիլդիմը, այսպես ասած, Արցախում խիղա սկսել։ Բզբզացեք հասկոտեր ինքը այս ինչ որ ես ասում եմ, որպես Արցախի հրաժարվելու դերասանական պաշտոնը, դա անում են Արայք Հարությունյանին պաշտոնան կանելու միջոցով։ Այդ փորձն են ուզում անել։ Արայքին գործից անեն, որը նույնիսկ եմ կրկնում իմ բացարձակ աչքի լույսը չի։ Հետո էլ ասեմ, որ դա չկորցանք ընտրություն կազմակերպեն, ու ստացվում է Արցախի հանրապետությունը, այսինքն այն ինչ որ մնացել է Արցախի հանրապետությունից, անգամ ընտրված ղեկավար չունի, որ կարողանա ինչ-որ մի բացի ԺԿ-ի պետի կամ ինչ-որ տնտեսական սոցիալական հարցերից քաղաքական ներկայացում։ Բուն նպատակ այս պահին դա է, հեռացնելով եւ այս նաեւ իգիտություն բոլոր նրանց, ովքեր երբեմն բան այս ժամանակահատվածում իրաց թրքապատակության ոչ մի բանով չեն զիջել Նիկոլին։ Այս իգիտություն բոլոր նրանց, որ բոլորին օգտագործելու է, ոնց որ Արայք Հարությունյանին։ Չէ, օգտագործելու է ճանապարհն իր գերնպատակին։ Դե հիմա Հայկ Մարությանը գրողի ծոց է, այստեղ շատ կոնկրետ Արցախը շատ արագացնում է, էլի Արցախի հանձնումը։ Պարզա նպատակը դա է։ Դրա համար եմ եկել։ Արցախի հետ կապված եթե հարց կա, հա, խնդրեմ։ Ձեր խոսքում նշեցիք, որ այս process-ը, այսքան իր հարցազրույցում տրված մտքերը բացառապես ուղղված էր Արցախի սուբյեկտայնությունը կասկածի տակ դնելու եւ նաեւ որոշակի միտումներ միջազգային հանրությանը։ Կարող եք մենք իր այս հարցազրույցից եւ ձեր խոսքից փաստել, որ նա կասկածի տակ է դնում ռուս խաղաղապահների գործունեությունը այսպես որակելով, որ ռուս խաղաղապահներն են խանգարում, որպեսզի Արցախը մտնի Ադրբեջանի կազմ, ինչը հայերի ցանկություն։ Շնորհակալ եմ հարցի համար, դա հեռահար, այսպես ասած, նպատակներից մեկը կարող է լինել, բայց մենք այնքան կարևոր հարցերի մասին խոսեցինք, որոնք առաջնային են ու հենց այս պահին են, որ հեռահար վտանգների մասին, որոնք էլ ավելի շատ են այդ թվում ձեր ասած խնդիրների շուրջ, եկեք հիմա չխոսենք, որտեղ մենք նաղդ այնքան խնդրեմ ունենք հիմա։ Այսինքն հետևանքներից մեկը դա է, ամենամեծ հետևանքը նա է, եթե Նիկոլը մնաց իշխանության, Ադրբեջանի ղեկավարությունը այս պնդումները օգտագործելու է բանակցությունների մեջ, Նիկոլը պատրաստ է հրաժարվել Արցախից, նա արդեն դա արել է, փաստացի, նա հիմա դա հիմնավորում է, որ ինքը ճիշտ է արել, իհարկե ասել է ինչ ալտում, որովհետև տեսակ, որ ինքը խաբում է ձեզ, սիրելի ժողովուրդ, մնացած հետևանքները լինելու են կատաստրոֆիկ, Հայաստանն առանց Արցախի տեսնում ենք ինչ օրի ենք։ Տեսնում ենք ինչ օրի ենք։ Եվ երկրորդ հարցս, քանի որ դուք շատ փաստարկներ բերեցիք, մի փաստարկը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հետ կապված բանաձևերից մեկը, նաև խոսքում նշեց, որ բանաձևում անվտանգության խորհուրդը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, բայց այնտեղ նշվում է, որ Ադրբեջանի եւ այլ պետությունների տարածքային ամբողջականություն։ Արդյոք մենք չենք կարող դրա տակ հասկանալ նաև Արցախի լեռնային։ Ես ասացի, որ Նիկոլ Փաշինյանը այդ իր մեկնաբանությամբ դարձավ առաջի Յան ազգանունով ղեկավարը, ով ադրբեջանական պաշտոնական քարոզչությունը բերեց մեզ, դարձրեց մեզ մոտ պետական մակարդակի, որ դա գիտություն է ու դավաճանություն, դա խոսք չկա ընդհանրապես, նորից կրկնեմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը, որ ընդունվել են 93 թվականին, մեկ գերնպատակ են ունեցել այդ ժամանակահատվածում կասեցնել հետագա ռազմական գործողությունները Եթե նրանք զբաղված լինեին այդ ժամանակահատվածում Մինսկի
Արցախի կարգավիճակի հարցով Մինսկի խումբը չէր լինի։ Ինչու՞ է տարբերությունը 16 թվականի։ Նորից բարձ մատերի վրա բացատրեմ։ 16 թվականի է ՄԱԿ-ի տարբերակով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը Մինսկի խմբի համանախագահների բանակցված, համաձայնեցված տեքստը գրած փաստաթուղթը պետք է բերեր, քննարկեր եւ ընդուներ։ Այն համանախագահների, որոնք որտեղ 3-ն էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ էին։ Ինչ որ ասում են ինչ երաշխիքներ կային, որտեղ չէ, ինչ երաշխիքներ կա, որ քո ասածով է լինելու։ Այդ Կիկոսի մահը, մեր հայկական, այսպես ասած, ավանդական Կիկոսի մահ հոգեբանությունը ուր ես պրոյեկցում ես ազգային հարցի վրա։ Դու չգիտես, որ նորից կրկնեմ, տեքստը հրապարակի, բան չեմ ասում։ 16 թվականի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հնարավոր որոշման նախագիծը, որ Սերժը քեզ թողել է այդ փաթեթի մեջ, հրապարակի։ Պարոն Աշոտյան, երկու հարց ունեմ։ Նախ առաջինը Նիկոլ Փաշինյանի սա տարեվերջյան այցելիցն է եւ պետք է ամփոփեր տալի, բայց մենք այնտեղ որևէ ամփոփում չտեսանք, ամենայն դեպս ասուլիսը լուսաբանող լրագրողները։ Ձեր կարծիքով այս ասուլիսը ինչի մասին է։ Ես ինչպես հասկացա, սկզբից մինչև վերջ լսել եք նրա խոսքը։ Առհասարակ ասուլիսը ինչի մասին է եւ երկրորդը, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է ԼՂԻ ադրբեջանցիների մասին եւ ասում է, եթե հանրաքվեին նրանք պետք է մասնակցեին։ Դրանք տեսնում եք, որ եթե ինչ-որ մի օր լինի հանրաքվե Արցախի վերջնական կարգավիճակի մասին, ադրբեջանցիները կան եւ մասնակցեն դրան, այսինքն Ես մանրամասն պատասխանեցի այդ հարցին, որ դա կատարյալ սուտ է խոսում մի քանի պատճառներով։ Ես դա ասացի 3 հիմնական ապացույց բերեցի, որ նա սուտ է խոսում։ Որ Արցախի առաջին հանրաքվեն եղել այն ժամանակ, երբ 25% ադրբեջանցի էին ու մենք կրել ենք այդ հանրաքվեն։ Բոլոր հրապարակված փաստաթղթերում գրած էր, որ հանրաքվեին դրվող հարցը որևէ սահմանափակում չի ունենալու, որևէ սահմանափակում ունենալու է իրավական պարտադիր ուժ, այդ ապացուցված է, չէ։ Երրորդը, հետո էր ասում, որ ադրբեջանցի գալու են հայերի տակ ապրելու, այն դեպքում, որ անգամ ադրբեջանցի կեսօր իրաց ադրբեջանական զինվորի կողքին չեն ուզում գնան Ջեբրայելում ու մնացած տեղերում ապրելու։ Եվ չորրորդը, եթե անգամ 78-22 կամ 75-25 հարաբերակցությամբ հայկական երկրորդ պետություն ուներ, դա հայկական չէր լինելու։ Ռուսաստանը այդ նույն համամասնությամբ ռուսական չի ու գնացեք ուրիշ երկրներ են նայել։ Անգամ եթե ադրբեջանցի գային։ Կան ակնհայտ սուտ է խոսում։ Ասուլիսը ինչի մասին է։ Դու ես այդ ասուլիս չտեսա, ինչ ասուլիս։ Սարկած հարցեր։ Հələ լավ, ասում եմ մի կողմ, լավ, դուք շատ ընդդիմադիր եք, մի շարք զոլոմաններ ստեն նստած։ Այնտեղ նաև չեզոք զոլոմաններ կային, չէ՞, որոնց հարցերը չեն հնչել։ Օրինակ առավոտ օրաթերթին է։ Բարձրապես չի հնչեց, այլ որերորդ անգամն է։ Այսինքն ցենզուրայով սարկած հարցեր։ Այսինքն եթե ես թվում է ինչ-որ հարց հնչեր, ինքը ձևը չգիտեր, հա, իր մանիպուլյացիան ու սուտը, այստեղ հեճ որ ինքը Արցախը պետք է նորից բրդի Ադրբեջանի գիրկը, այդքան մի բան։ Այսօր այս հարցը հնչեց, վերջին հարցերը խնդրում եմ տիկին Անժելա։ Ես վստահ եմ, որ ծանոթ եք, այս հարցերը հնչեց նաև երկրորդ նախագահին տվեցին, հա, որ այսօր Պուտինը մի կողմում է, Նիկոլ Ալիև եւ Էրդողանը մյուս կողմում, իհարկե պարոն Միհրանյանը նաև նշել էր 3 կարևոր խոշոր սխալներ Ռուսաստանի Դաշնության կողմից թույլատրված։ Այո, խնդրեմ ձեր կարծիքը այս հարցի հետ կապված, ինչ որ բան հնարավոր է շտկել, թե ոչ։ Մենք ամենասկզբից ասել ենք, որ ինչ որ մի բան հնարավոր է։ Եթե շատ կոպիտ ասենք, Ռուսաստանի Դաշնության ղեկավարին կամ իրենց թվացել է, որ այլևս իրենց ձեռքում է Նիկոլը, բայց կյանքը ցույց է տալիս, որ Նիկոլը ունեցել եւ ունի մեկ տեր, այն է սպարագայում Թուրքիա եւ Ադրբեջան, պլյուս նաեւ Արևմուտք իդեմս Ամերիկայի եւ այլ ուժերի։ Ես քանի անգամ խոսել եմ այս թեմայի մասին։ Նիկոլ Փաշինյանը այսօր բավարարում է բոլոր հիմնական աշխարհաքաղաքական խաղացողների ակնկալիքները, բոլորին է։ Բայց նա իրարամերժ բաներ է խոստացել նույն Ռուսաստանին, Թուրքիային եւ Արևմուտքին ու գալու է շատ մոտեցել է արդեն այն X պահը, որ նա հենց ձեր եթերում եմ ասել, որ նա շպագատ է իջել ու ճողվելու է։ Նա չի կարող բոլորին բավարարել միաժամանակ, ինչ կարող հմտացած աշխարհաքաղաքական իմաստով
անբարոյական լինի։ Պարոն Աշոտյան, կյանքը ցույց է տալի բոլորին հարցը չի, այստեղ գերխնդիր ունեն եւ այդ հարցազրույցում է գրված է գերխնդիրը Ռուսաստանից այստեղից անել, այսինքն նպատակը մի տետի Ես հենց քիչ առաջ ասացի ձեզ, որ Արցախի հարցից հրաժարվելը նաեւ իր աշխարհակաղակական հետևանքներն ունենալու Ռուսաստանի տակից, այսպես ասած, Հայաստանը հանելու։ Դե հանել։ Դրա մասին է խոսքը։ Պրոբլեմա, երբ որ դու ռուսական կողմին փորձում ես բացատրել իրենց շահը։ Դա պրոբլեմա, դա ոնց որ ես գամ հիմա ձեզ բացատրեմ ձեր շահը։ Դու մեկ երկու կլսեք։ Բոլորը կարող է խափված լինել, հիմա Ռուսաստանը կարող է։ Եվ շատ լավ է, եւ Անդրանիկ Միրանյանի շատ բաց է խոսել հոդվածը հենց նրա մասին է, որ թեպետ կառուցական քաղաքական դաշտում տրենդ, որ Ռուսաստանը ամեն ինչում իր շահը կտնի, ոչինչ մի քիչ ստե, մի քիչ ընդե, Անդրանիկ Միրանյանը շատ բարձրաձայն խոսեց այն մասին, որ ինչ որ կատարվում է ձեռ չի տալիս նաև Ռուսաստանին։ Ու Թուրքիայի պահվածքը այս վերջին նույն ռուս-ուկրաինական հակամարտության հետ կապված եւ այլն վկայում է այն մասին, որ Թուրքիան հերթական անգամ շանս է ստանալու ռուսական արջի մեջքին իր յաթաղանը մեջքից խփելու։ Նաև ԱՄՆ-ն այստեղ Թուրքիան որպես պրոքսի դիտարկեք, այո։ Պարոն Աշոտյան, Նիկոլ Փաշինյանի այսպես տեսանյունից մեկնաբանեցիք, թե ինչ է ուզում Արայք Հարությունյանի հետ տեղակա բանավեճով Արցախի հայտարարության հետ կապված։ Ուզենայի, եթե կարելի է մեկնաբանեք նաև Արայք Հարությունյանի Արցախի արժեքի տեսանյունից, թե ինչ է սա նշանակում։ Ես արդեն ասացի, շնորհակալ եմ հարցի համար, որ պատկերացրեք ինչ ծանր է վիճակը, ինչքան լուրջ է ամեն ինչ, որ անգամ Արայք Հարությունյանը սկսել է դրա մասին բարձրաձայնել։ Այդքան լուրջ է ամեն ինչ։ Այսինքն Արցախից հրաժարվելու իրավաքաղաքական հիմքերը ստեղծելու, քարոզչական հիմքերը ստեղծելու Նիկոլի փորձերը պետքա վիժեցնել ազգովի, եւ այստեղ Արայիկը եւ ազգային ժողովը Արցախի իր մեծամասնությամբ եւ ընդդիմությամբ իրենց փայ գործը ինչ որ մի չափ արել են, բայց դա քիչ է, կարծում եմ էլի պետք է անեն։ Դեռ սա պետքա մերժել ազգովի։ Դեռ Նիկոլը պես նոր տարվա շեմին ասում է, որ Արցախը հայկական չի եղել, չի լինելու, չի կարա լինի։ Հիմա համակերպում եք դրա հետ այդ բլինչիկի փաթաթելու ընթացքի մեջ, թե չէ։ Բայց հասկանանք, ինքը պատահական չի, չէ՞ ժամկետը ընտրել։ Ինքը պատահական չի դա հիմա ասում։ Հիմա է ասում, տվեսա բան, առևտուր, հյուր գնալ եսիմի, չգիտեմ ով սիրտ ունի նոր տարվա թոնշի։ Ինչև է, դա ինչ որ երոզեր կա, ինքը պատահական չի հիմա սղացնում այս թեման։ Նա ճիշտ հաշվարկել է, ըստ իրեն, քանի որ այդ տեսակետի մեջ նա անգերազանցելի մանիպուլատոր է, նա հաշվարկել է ժամանակահատվածը, որ տարեվերջ մի հատ սղացնեմ թող գնա, թող տենց բլինչիկով փաթաթեն գնա այս խնդրեմը բրծնի։ Պետք է ամեն ինչ անել, որ թույլ չտալ, որ այս հարցը առհասարակ որևէ զարգացում ստանա Նիկոլի սրտով եւ թույլ չտալ, որ այս տոները կտրեն, այսպես ասած, այս թեմայի շուրջ հասունացող քաղաքական ընդվզումը, առնվազն քաղաքական։ Իսկ Արցախի նախագահ կոչվածի, Արցախի ազգային ժողովի հայտարարությունները այդ քաղաքական ընդվզման անսպասելի, բայց շատ կարևոր դրսևորումներ դարձան։ Բայց շարունակելով հարցը, արդյոք գտնում եք, որ որևէ ազդեցություն կարող են արցախյան իշխանություններ ունենալ հայաստանյան այս քաղաքական process-ների վրա, երբ 2022 թվականի հետ կապված որևէ լավատեսական նոտ կա, որը կարճաժամկետ իրավիճակում հայ հարց լուծելու եւ վերջնականապես այս։ Իմ լավատեսությունը շնորհակալ եմ, Ռաջան, խարսխված է իմ խորին համոզմունքի վրա, որ քանի կան տասնյակ հազարավոր հայրենասեր մարդիկ եւ ձեր խոնարհ դասում է իրեն այդ շարքերում, եթե չասեմ 100,000-ավոր։ Մենք իրավունք չունենք հուսահատվելու։ Կա շանս Նիկոլից ազատվելու, կա։ Հայաստանը դրանից հետո կարա շանս ունենա ինչ-որ մի բան վերականգնելու, կարա։ Այս իմ առաքելությունը, իմ կուլտուրիկ, քաղաքական, մարդկային, քաղաքացիական առաքելությունը ես տեսնում եմ դրա մեջ։ Ու 100,000-ավոր մարդիկ դրա մեջ են տեսնելու այդ առաքելությունը։ Ես ավելին քան համոզված եմ, որ հուսահատությունը, ինչպես նախագահ Սարգսյանն ասաց, այս դեպքում մեղք է ոչ միայն Աստծո հանդեպ, առհասարակ հուսահատությունը քրիստոնեական աններելի մեղքերից մեկն է, այլ նաև հայրենիքի հանդեպ։ Եվ հուսահատվելու իրավունք չունենք, ինչը
ինձ համար իմ շարժիչ ուժն է, իմ փուչուրիկ դվիժոկն է իմ մեջ։ Ես իրավունք չունեմ ուսահատվելու։ Ես իրավունք չունեմ ամբիցիա ունենալու։ Ես իրավունք չունեմ հանդուրժելու այս սրվա դավաճաններին ու ես իրավիճակ։ Այս 3 զրոների քաղաքականությունը մեզ համար բանաձև է։ Պայքարի փուլում շատ է խոսվել նրա մասին, որ պիտի սահմանադրական ճանապարհով լինի։ Հյուրերիցս մեկը ասաց թիմ ընտրություններից հետո շատ կոնկրետ եւ հստակ Նիկոլն ասում է, որ մոռացեք սահմանադրական ճանապարհով չի կարող, եթե անգամ այս ընտրված մարդկանց այդ մարդը դուք ձեր խոսքի սկզբում ասեցիք, հա, փակում է, այսինքն չի թողել որևէ պայքարի բան սահմանադրական ճանապարհով ինքը մղում է, որ գնալ, եթե աղետ է այդ մարդը երկրի համար, ինքը մղում է իր գործողություններով, վարկով, գնացեք հակա սահմանադրական ճանապարհով։ Բայց միջև վերջ կլսեք, որտեղ ես Սահմանադրությունը ունի շատ կարևոր հոդված, իր չիվս այլ հոդվածների, բայց ամենակարևորներից որն է ասես, հոդված առաջինը, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, եթե այդ հոդվածը չկա, հետո ֆուֆլոյատակի հոդվածը կներեք, թե իշխանությունը տեղում է պատկանում, թե եռագույնը ինչ գույներ ունի, թե ինստիտուտները ինչ, այսինքն եթե չկա առաջի հոդվածը, մնացած բոլոր հոդվածների արժեքը 0 է։ Հիմա իմ հարցադրումը հետևյալն է. Հայաստանի ինքնիշխանությունն ու պետականությունը հարցականի տակ են։ Այո։ Ոչ թե տակ են, արդեն Հայաստանի պետականությունը ինքնիշխանությունը փրկելու բոլոր հնարավորությունները ըստ այդմ սահմանադրական են։ Այո։ Վերջ։ Իմ կռիվը սահմանադրության համար է իր թիվ 1 հոդվածով, առաջի հոդվածով։ Եվ իմ համար բոլոր այն ջանքերը, որոնք ուղղված են լինելու Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն պահելու, սահմանադրական են, որովհետև եթե չկա առաջի հոդվածը, մնացած բոլոր հոդվածների քաղաքական, իմաստային, պատմական արժեքը ձգտում է 0-ի, թե ով ում քանի օրվա մեջ ինչ նամակով պետք է պատասխանի եւ քանի օրում ինչ որոշում պետք է կայացնի, այդ որևէ արժեքի պատմական քաղաքական չունի, եթե չկա առաջի հոդվածը, այն է, եթե Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն չէ։ Ես էլ հարց չունեմ տալ, ուղղակի այսպես հայոց չէ, այս տիրույթից է, հայոց ողբի տիրույթից է 21-րդ դարի, Ռուբինյանը առաջին հանդիպումն է կայացել, որ ասում ողբամ քեզ հայ ժողովուրդ, մեկը սա եւ երկրորդը ես վստահ եմ, որ Վազգեն Սարգսյանը հաստատ են աշխարհում էլ Արամ Զավենի Սարգսյանի հարցերը կլուծի, բայց չգիտեք ինչի ձեզ են այս հարցը տվել, պարոն Աշոտյան, եթե Վազգեն, հա որտես հանգիստ եմ թողել են աշխարհում, ես գիտեմ ինչ անելու իրան Վազգեն Սարգսյանը, պարոն Աշոտյան, եթե Վազգեն Սարգսյանը ողջ լիներ, ինչ կաներ իր եղբայր պատասխանը չտամ, այն որ Արամ Սարգսյանը ոչ մի կապ չունի Վազգեն Սարգսյանի քաղաքական ժառանգության հետ։ Քաղաքական միայն առնվազն քաղաքական մնացած այդ ապացուցված փաստ է։ Ոչ մի կապ չունի Արամ Սարգսյանը Վազգեն Սարգսյանի քաղաքական մտքի, քաղաքական ժառանգության ու աշխարհայացքի հետ։ Այսքանով, ավել բան չեմ ասի։ Իսկ Ռուբինյան, դե գիտեք, ես անկեղծ ասել եմ, ինչ տարբերություն ա գնալու, եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանն է։ Մի քիչ այնքան Ռուբինյան, մի քիչ այսքան Ռուբինյան, ինչ տարբերություն։ Եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանն ա, ով ծախում է մեր ազգային շահ, ինչ կապ ունի, դա ծախելու է Ռուբինյան այս Ռուբինյանի միջոցով, թե ինչ-որ մի ուրիշ Ռուբինյանի միջոցով։ Եթե բրուսելյան հանդիպումից հետո թուրքերը ուզում են առանձին հանդիպեն իրար հետ, ասում են չի, չեք լսել, այսօր Չաուշօղլուն ասել է Ռուբինյանին ուզում են առանձին միտեղ հանդիպեն, Մոսկվայում չեն ուզում հանդիպեն։ Ես իմ իսլամական աշխարհում ընդունված բանը չայ դեպ ռուսորցակ տակավան շրջանակում պատտվում է, որ նույն տրամաբանության բրուսելյան հանդիպումից հետո զարմացած են եղել ինչ տարբերություն, որտեղ ինչն է, ինչպես դուք եք սիրում ասել, դեմ են տվել այդ սիրով ստորագրել ու հանձնել է, բայց պարոն Աշոտյան, միևնույն է հանրությունը ակնկալում է գործողությունների կամ հրամայականների ինչ-որ մի բան հանրապետական կուսակցությունից, ընդդիմությունից, ինչու ոչ երկրորդ, երրորդ նախագահից, կաթողիկոսից, այլ ուժերից, ինչ կարող եք ասել։ Ասեմ ամփոփենք դրանք, գործողությունների շրջանակը տեսական տվել է նախագահ Սարգսյանը իր համագումարյան ելույթում։ Ինչա պետք անել։ Ավելի կոնկրետ գործողությունների առումով մենք տվել ենք բանաձևում մեր, թե ինչա պետք անել իշխանափոխությունից հետո։ Արանքում մի կտոր է մնացել, ոնց անել իշխանափոխությունը։ Հիմա եկեք դրա մասին չխոսանք։ Այն որ մենք պարտավոր ենք դա անել, դա միանշանակ է։ Տեխնիկական իմաստով ես պատրաստ չեմ ձեզ դրա մասին ասելու։ Դա էլ պետք է ազնիվ ասել ու ոչ մեկ ձեզ պատրաստ չի։ Ես 100 անգամ ասել եմ, կրկնեմ,
Հույսս սև կարապներն են նաև։ Շնորհակալություն։ Իմ հյուրն էր Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Արմեն Աշոտյանը։ Շնորհակալություն։ Մնացեք մեզ հետ կես ժամից մեկ նորից կլինենք ուղիղ եթերում, իմ հյուրն է լինելու Նահարան Սուրավյանը։ Շնորհակալություն, պարոն։